Հիշերը ժամը 2:30 րոպե դուրը ծեցեցին։ Ներքնած գրեստով մայկա տրուսիկով դուրը բացել եմ մի փոքր։ Այդ դուժողներից մեկի հայն եմ, որ ձեռիցս բռնեցին, քաշին քցեցին պատյեզդի մեջ, քաշեցին քցեցին պատյեզդի մեջ, կանդալները քցեցին տրուսիկ մայկով, զենքը դրեցին գլխիս ու քաշ քաշ տալով մինչև իրանց ավտոներ մոտ, դա մի 25-30 մետր, գրքաշ անելով չէին էլ թողնում, որ ասենք ոտի կանգնեմ, որ այդամ, գորում եմ, խնդրում եմ, ասում եմ, թողեք գոնե շալվարս հագնեմ, տնից հանել եք, հասկացանք, ոչ մի ձևի, մտել են ներս, խփեք այս դուրը ջարդեք, դրան դուրը ջարդեք, հետևի մտեք, թե ինչ կա, դուրը հանգիստ բացվում է, խեք ջարդում։ Ոչ, ես այդ մի քանի երիտասարդներին, որ տարել էին, բերման էին քաղմաս, մեր տուն մտել էին, իմ տղայս հետևից էին եկել։ Այդ ցավը տանեմ, ես ասում եմ, իմ տղային եկել էին, ձերպակալ էին, տանը չէր, ինձ էր, հա, Դայրանում ուպրավլենի, ֆրանսիական, Տիգրան… Մենք շատ լավ ծանոթներ ենք, շատ լավ մտերիմներ ենք ու շատ էլ… Այո, ազատ է Արցախը, բայց Աստված ազատի ազատել է, սա ծեցե ջարդել են։ Գիշերը 2:30 րոպե, զենքը ձեռներին դրած, մտել են 80 տարեկան մայրս, կինս, զենքը իրանց վրա պահել է, այս կնոջ վրա զենքը պահել են, բրդում են առաջ, 90 տարեկան հերս պարկած եկել են տեղերի մեջ, վերմակը բարձրացնում են, թե տեսնեն տակը ով է պարկած, ասում են մարդը 90 տարեկան մարդ է, ինչ է սա, 90 տարեկան մարդ, տնչումը բարձրացել, ոչ, Էրեբունու բաժնի օպերներն էին, մեկ էլ մասկա հակած, մասկա շոուն էր, իսկական շոու էին կազմակել։ Ծեցին ենթարկել, այս պահին ինչ առաջակալ դիտ։ Այդի ջղայնացած է, ծեցել են, ծեցել են, հա, ծեցել են։ Վարդանյանի որդուն կել է, ձեր որդին ինչու են իրան։ Հա, մտերիմներ են իրան։ Դուք հարևանությամբ եք ապրում, ո՞տեղ եք ապրում։ Ես ապրում եմ Տիգրան Մեծի 54-ի այս շենքում։ Իսկ տեղակիք ինչ գործի շրջանակում են իրան, ձեր որդու բերման ենթարկել։ Ոչ մի բան, ոչ մի բան չեն ասել։ Ձեզ ինչու բերման ենթարկել։ Ինձ մինչև մեքենան տարան հասցրեցին, հետևի քաշ տալով, հետո պատական տղես եկավ, ինձ բաց թողեցին, շուրեկան իրան 20 հոգով գցեցին գետնին, տշրելով մտցրեցին մաշնին ու տարան։ Առավոտը ժամը 6-ին եկել ատում։ Իսկ ինչ հոգի կանգար, որ ձեր տանն էին։ Թվով քանի հոգի էին, ես ձեզ ասեմ, 5-6 մեքենայով լիքը լցված, երևի մի 35-40 հոգի։ Ամբողջ տունը շրջապատված։ Միայն ձեր տղային դերեր ինչպես ջարդել, շուրարել։ Չեն ջարդել։ Չհասցրեցին ջարդել, որտեղ ես ունեմ մեծ շուն ունեմ, շատ նշունից վախեցան, որ ներս մտնեին։ Հետո էլ ասեն, որ ինձ հանեցին դուրս, տեսան, որ երկու դերեք ձեզ դրա մոտից քաշել են դուրս, հա, ո՞նց է։ Ես դուրը բացեցի, սպասեցի, դուրը կիսաբաց արեցի, որ տեսնեի ով է, ժամը 2:30 գիշերը, դուրը բացեցի, ձեռքս բռնեցին, քաշեցին, գցեցին պատյեզդի մեջ, կանդալեցին տրուսիկ մայկով, կանդալեցին ու այդ ձևի մինչև մեքենայի մեջ քաշեցին, հեսա եթե չեք հավատում, կարա կեսա կանդալների հետքեր, հա, ես էլ գիշերվա կանդալների, դե մինչև մեքենա տարա, տեսան, որ տղես եկավ, իրանք ինձ բաց թողեցին, հա, ինչի համար, չօքրական գործով անցնում ա ձեր տղան, ոչ, հիմա ոչ մի գործ, ոչ մի բան, հասկանալիորված եղել է ձեր տղան, իմ տղաս ասենք 10 տարի առաջ կրիվ են արել, ասենք մի տարի ի՞նչ ա, Գրիգորյան Հովանես, հա, չէ, տղայի սանը չեմ ասում, նրա մայրն Ապորինի բերման ենթարկվածներից մեկն ա, որը ազատ Արցախում է, այսինքն որևէ հիմք չի ներկայացվել, ոչ մի հիմք չի եղել, որ ասենք եթե ազատ Արցախում է, այո, այո,